Սիրված երգչուհի Սիլվա Հակոբյանը նրա ինստագրամյան հարթակի հրապարակումները մեծ հետաքրքրություն են առաջացնում հանրության շրջանում։ Երգչուհին շատ հաճախ հրապարակումների տեսքով ներկայացնում է իր աշխատանքային գործունեությունից, շրջագայությունից, ինչպես նաև իր ընտանեկան հրապարակումներն է ներկայացնում, որոնք լինում են երկու դուստրերի՝ Սարայի և Միլայի մասնակցությամբ։ Երեկ, սակայն, երգչուհին տխուր հրապարակումով է հանդես եկել։ Գիտեմ, որ հոգիդ հիմա հանգիստ է ու սիրտդ էլ չի ցավում, իմ կատինա մորաքույր, ննջիր խաղաղ։ Այսպիսով երգչուհին հայտնել է իր մորաքրոջ մահվան մասին։ Ինչպես կարելի է եզրակացնել Սիլվայի հրապարակումից, նրա մորաքույրը առողջական խնդիրներ ուներ։ Հավելենք նաև, որ նախորդ ամիս էլ ներկայացրել էինք երգչուհի ինստագրամյան հարթակից ավելի ուրախալի հրապարակում։ Երգչուհին իր ծննդյան առթիվ հրապարակում էր արել ինստագրամյան հարթակում, ցույց տալով, թե ինչպես են ընտանիքի անդամները՝ ամուսինը, երկու դուստրերն ու ամուսնու մայրիկը, երգչուհու սկեսուրը իրեն կեսգիշերին անակնկալ մատուցել։ Ինչպես տեսանյութում Սիլվա Հակոբյանն է նշում, ինքը սպասում էր անակնկալին, քանի որ ամեն տարի ընտանիքը կեսգիշերին սիրով և մեծ ոգևորությամբ շնորհավորում է երգչուհու ծննդյան տարեդարձը։ Հավելենք նաև, որ կադրերում երևում է, թե որքան ակտիվ է երգչուհու սկեսուրը։ Այս տեսանյութից պարզ է դառնում, թե որքան ջերմ հարաբերություններ ունեն Սիլվա Հակոբյանն ու իր սկեսուրը, ովքեր մեկ հարկի տակ են ապրում։ Հավելենք նաև, որ Սիլվա Հակոբյանին ջերմ շնորհավորանք է հղել նրա հայրը, ով նաև համարվում է երգչուհու պրոդյուսերը։ Շնորհավոր Բալես, դու լավ դուստր, լավ քույր, լավ մայր, լավ մարդ, համեստ հայուհի, սիրված երգչուհի, դու բարություն, հայրենասեր ու ազգասեր, Սիլո Սիլվանես, պապան մեռնի քո ջանին, իմ սիրուն աղջիկ։ Այս հրապարակմանը կից ևս հազարավոր շնորհավորանքներ են հնչեցվել ուղղված սիրված երգչուհուն։ Հավելենք նաև, որ երգչուհին աչքի է ընկել իր բարությամբ ոչ միայն ընկերական շրջապատում, օրեր առաջ վերջինս հրապարակումով էր հանդես եկել ինստագրամյան հարթակում, այդպիսով օգտագործելով իր մեծ լսարանը և ուշադրություն հրավիրելով մի աղջկա վրա, ով ունի օգնության կարիք։ Հասմիկի մոտ 2023 թվականին ախտորոշվել է ապլաստիկ անեմիա սակավարյունություն։ Բուժումներ է ստացել Յոլյանի անվան արյունաբանական կենտրոնում։ Այս պահին օրը մեջ ստանում է արյուն և թրոմբոցիտների տեղը։ Հասմիկին Հայաստանում ոսկրածուծի փոխպատվաստում է պետք։ Փոխպատվաստման և բուժման ընդհանուր գումարը կազմում է 26 միլիոն 500 հազար դրամ, 18 միլիոնը փոխպատվաստման համար, իսկ 8,5 միլիոնը հետվիրահատական դեղորայքի։ Առողջապահությունը ֆինանսավորել է 6,5 միլիոնը, քանի որ գումարի չափը շատ մեծ է և Հասմիկը միայն մոր խնամքին է, խնդրում ենք հնարավորինս օգնեք ընտանիքին, որ կարողանան վճարել։ Ոչ մի հիմնադրամի շահառու չի հանդիսանում աղջիկը։ Հասմիկին օգնելու համար տեղադրում եմ նրա բանկային տվյալները, գրել է երգչուհի Սիլվա Հակոբյանը։ Վերջինս նաև հետևյալն է գրել. Հասմիկն ընդամենը 19 տարեկան է։ Նշենք նաև, որ օրեր առաջ էլ ներկայացրել էինք մեկ այլ հայ հայտնիների օգնության խնդրանքը։ Ռոզա Դավթյանն, ով բավականին ակտիվ է ինստագրամյան հարթակում, ժամանակ առ ժամանակ հրապարակումներ է անում և այդպիսով կիսվում իր կյանքում տեղի ունեցող այս կամ այն իրադարձության վերաբերյալ։ Այս անգամ Ռոզա Դավթյանը դիմել է իր հետևորդներին օգնության նպատակով։ Սիրելի ընկերներ, մեր բոլորի կողմից սիրված ընկեր Պետրոսը այսօր ավելի քան երբևէ ունի մեր բոլորի աջակցության կարիքը։ Ցավոք սրտի Պետրոսի մոտ հայտնաբերվել է ստամոքսի քաղցկեղ, բուժման երկարատև և դժվարին ճանապարհ է սպասվում։ Ոչ ոքի համար գաղտնիք չէ, թե ինչ մեծ գումարների մասին է խոսքը գնում։ Յուրաքանչյուրի նվիրատվությունը շատ մեծ դեր կարող է ունենալ։ Փոխանցումները կարող եք անել անձամբ իր հաշվեհամարին, գրել է դերասանուհին, տարածելով հաշվեհամարներն ու Աֆարյան Պետրոսի տվյալները։ Հավելենք նաև, որ երեկ նույն խնդրանքով հանդես էր եկել դերասանուհի Անահիտ Կիրակոսյանը, որը ևս ներկայացրել էինք ձեզ։ Դերասանուհին ինստագրամյան հարթակում հուզիչ հրապարակում է արել։ Բանն այն է, որ ստամոքսի քաղցկեղ է հայտնաբերվել Անահիտ Կիրակոսյանի ընկերներից մեկի՝ դերասան Պետրոս Աֆարյանի մոտ։ Անահիտ Կիրակոսյանը հուզված է, նա իր խոսքում չի կարողանում թաքցնել արցունքները ու խնդրում է իր հետևորդներին միանալ, որպեսզի օգնել Պետրոսին հաղթահարել ստամոքսի քաղցկեղը։ Անահիտ Կիրակոսյանը դիմել է իր հետևորդներին, նշելով, որ եթե 4000 հետևորդ ընդամենը 1000 դրամ փոխանցեն, հնարավոր կլինի Պետրոսի բուժման առաջին փուլը հաղթահարել։ Ինչպես դերասանուհին է նշում, երկարատև բուժում է պահանջվում, սակայն սկզբնական փուլում կարելի է
ինչ-որ չափով օգնել, հավաքելով նշված գումարը ներկայացնում ենք դերասանուհու խոսքը առանց մեկնաբանության։ Բարի երեկո իմ շատ սիրելի հետևորդներ, ներողություն եմ խնդրում, որ այս ուշ ժամին եմ այսպիսի հարցով դիմում, ուղղակի հրատապ է։ Շատ դժվար եմ հիմա խոսում, որովհետև հենց նոր տեղեկացա, որ իմ լավ գործընկեր Պետրոս Սաֆարյանի մոտ հայտնաբերվել է ստամոքսի քաղցկեղ։ Անհրաժեշտ են շատ մեծ գումարներ բուժման համար, ովքեր չգիտեն կամ չեն հիշում, Պետրոսի հետ մենք խաղացել ենք անցյալից թվերներում, ես Իզանեի, ինքը Ազատը, և Պետրոսը շատ տաղանդավոր պարուսույց է, փայլուն պարող, մեր շանթի նախագծերում եղել է Պարիժ թե կարող եսում, եղել է պարահանդեսում, պարահանդես 1, 2, 3 բազմաթիվ զույգերով հրաշալի ֆանտաստիկ ելույթներ է ունեցել, անպայման հաջորդիվ իմ կիսատ մնաց խոսքս, ես հիմա կտեղադրեմ Պետրոսի իդրամը այստեղ, ես քիչ առաջ եմ իր հետ խոսել, ինքը ասաց, որ շատ մեծ գումարների մասին է խոսքը, բայց գոնե նախնական, եկեք փորձենք օգնել, նախնական մոտ 4 միլիոն դրամ, իսկ դա նշանակում է, որ եթե իմ հետևորդներից 4000 մարդ փոխանցի 1000 դրամ, գոնե նախնական գումարը մենք կունենանք։ Ուղղակի շատ եմ խնդրում իմ հետևորդներին անտարբեր չանցնել, ընդամենը 1000 դրամ, դարձեք այդ 4000-ից մեկը։ Ու նաև կոչ եմ անում իմ բոլոր գործընկերներին, ովքեր առհասարակ աշխատել են Պետրոսի հետ ու ճանաչում են իրեն, խնդրում եմ տարածեք իր իդրամը, հաշվեհամարները, քարտի թվերը, որովհետև միասին մենք կարող ենք շատ բան փոխել։ Տեղադրում եմ բոլոր տվյալները։ Տեղադրում եմ նաև այստեղ Պետրոսի անձամբ հաշվեհամարը, բանկային և քարտի թվերը։ Շատ եմ խնդրում, եկեք ակտիվ լինենք ու փոխանցում կատարենք ու լինենք Պետրոսի կողքին։ Պետրոսը այնքան ուժեղ մարդ է, ես իրեն ճանաչելով կարող եմ ասել, որ ամեն ինչ հաղթահարելի է, ուղղակի պետք է մենք էլ օգնենք ու իր կողքին լինենք։